Ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը կփոխարինի Թագուհիթով Մասյանին մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի կազմում։ Այս մասին հայտնի դարձավ Տարեսկզբյան նիստում։ Նազարյանը, սակայն, լրագրողների որևէ հարցի պատասխանել չցանկացավ։ Կարարել էիք տարեվերջին, որ եթե արտահայտություններ չեն ուզում, կլինի հերթական ուղղություններ։ Հիմա կոնկրետ այն ինչն է։ Համապատասխան։ Չեք ուզում ոչ մի մեկնաբանություն տալ։ Նախքան խորհրդարանի արտահերտ ընտրության գնալը պետք է չեզոք կառավարում կազմակերպել երկրում առանց Նիկոլ Փաշինյանի։ Կարծում է, Միքայել խմբակցությունից դուրս եկած, սակայն մանդատը վարձ չդրած падգամավոր Սոֆիա Հովսեփյանը։ Նա իշխող ուժի ներսում տեղի ունեցած փակ քննարկումներից որոշ փակագծեր բացեց։ Պատմեց, որ վարչապետին փոխելու հարց իրենք քննարկել են, սակայն քաղաքական թիմը որոշել է, որ Փաշինյանին այլ անձով փոխարինել նպատակահարմար չէ։ Սկզնական շրջանում անգամ առաջարկ արեցինք, որ Ինքայլի ներսից լինի ընտրությունը, որպեսզի ովում մենք ես անձամբայով խմբակցության ներսում եմ արել։ Ում անունն եք տվել։ Ներողություն եմ խնդրում, չեմ կարող ասել զուտ իրականորելու համար։ Ես ինքս չունեմ թեկնածու, այլ թեկնածուների անուններ գեներացվել են այդ պահին։ Պատգամավորը հավելեց, որ տարբեր անձանց կողմից առաջադրվել է նաև Արարատ Միրզոյանի թեկնածությունը։ Հովսեփյանը նաև խոսեց իմ քայլից դուրս գալու իր որոշման մասին, նշելով պատերազմի ելքից եւ ստորագրությունից հետո շատերի համար այդ քայլը սպասելի էր։ Մի շարք պատճառներ կար, պատճառները չեմ ուզում մանրամասնեմ գոնե այս պահին։ Իսկ գործընկերներիս արձագանքները ուղղակի չեմ ուզանա որևէ կերպ գնահատեմ, կթողնեմ ամեն մեկը իր խղճով թող մոտենա հարցին։ Կարծում եմ, որ այն որակումները, որոնք որ տրվեցին, ոչ հարիրերի նման մարդուն տալու։ Ընտրությունների թեմային անդրադարձավ նաև Անի Սամսոնյանը։ Հայաստանը դեռևս պատրաստ չի արտահերտ ընտրությունների անցկացմանը։ Մեր օրակարգում նաև հիմա չկա արտահերտ ընտրությունների անցկացում, եւ երկրորդը մենք չենք տեսնում իշխանությունը որպես երաշխավոր այդ թափանցիկ արտահերտ ընտրությունների անցկացման, որտեղ իշխանությունը այսօր ինքը փողոց դուրս գալու խնդիր ունի։ Սամսոնյանը լրագրողների հետ զրույցում խոսեց նաև Շիրակցի 62 գերիների մասին, որոնց նկատմամբ Արման Թաթոյանի տեղեկացմամբ Ադրբեջանում քրեական գործեր են հարուցվել։ Այնտեղ զինծառայողներին անվանում են Հայաստանի զինված ուժերի դիվերսիոն խմբի անդամներ։ Ըստ երևույթի, նաև Մոսկովյան այցից ընթառաջ փորձ է արվում ավելի թանկ գնով վաճառել ռազմագիրների փոխանակման հարցը հայկական կողմի վրա։ Սրա մասին պետք է շուտ մտածել և հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի պատերազմից հետո մենք բացառենք նոր ռազմագերիներ ունենալու փաստը։ Գերիների փոխանակման գործընթացը խաղաղարտ է Ալիևի ձեռքին Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար, կարծում է ԲՀԿ խմբակցության քարտուղարը։ Ալիևը ոտից գլուխ համոզված է, որ ինքը կարող է եւ իզորոյի անել ամեն ինչ, ինչ իր մտքով անցնում է, եւ այո, ինքը օգտագործում է գերիներին եւ անհետ կորածների այս բոլոր իրադարձությունները, բոլոր այդ փաստերը որպես որոշակի խաղաղարտեր։ Անդրադառնալով Փաշինյանի Մոսկովյան այցի օրակարգին, Աբովյանը նշեց, որ ճանապարհների ապաշրջափակումը պետք է իրականացվի միայն մի շարք գործընթացների ավարտին, այլ ոչ հիմա։ Ըստ նրա, ճանապարհների ապաշրջափակումը այս փուլում խիստ վտանգավոր է։ Ինքը պետք է որոշակի աշխատանքներ կապվեն նվազագույն Արցախի հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնում, Արցախի հանրապետության ռազմաքաղաքական եւ դիվանագիտական բոլոր խնդիրների լուծում, նոր դրանից հետո ճանապարհների ապաշրջափակում, որովհետև անհամեմատելի է գինը, անհամեմատելի են այն պրոֆիտները, որը մենք ենք ստանում, եւ ադրբեջանցինը մենք ինչ ենք ստանում։ Կներեք, մենք Իրան չենք կարում գնայինք, կամ Ռուսաստան չենք կարում գնայինք։ Այստեղ խոսքը գնում է Նախճևանից դեպի Ադրբեջան այդ հիմնարար պանթուրանական պրոյեկտի իրագործման, հիմա ինչ մենք դառնում ենք պանթուրանական պրոյեկտի մասնիկ։ Պատգամավորը նաև ընդգծեց, Ռուսաստանը միջնորդ է, որը հետաքրքրված է կայունության ձևավորմամբ։ Մոսկվան երաշխավորում է այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։